خبر شما بود نیف مس شما بود نیف یتک دست نک نویس کرده در ایسور دکورس این چیزوب منال یه آد گوچواز امکی مچمک چی مدان یه لوا واره به روی چونه رونین آسوری نرینه یه آسوری نرینه لال یه تن تانا بس کریستونیا میس کریستونیا شما بود نرینه ور آدم میانسان ایرنس نرگاسوسیش نرم مکات کمیساریا این مجد լավարարություն ունենք արաբների հետ, որովհետև արաբներն ալ մեծ քանակով ժողովուրդ մնե Սուրիայի մեջ, եւ անոնք կալ ուզեմ ասեմ, որ մենք ալ իրենց պետք ունենք, անոնք ալ մեզի պետք ունենք, որովհետև հայությունը բավական զարգացած ամայք մնե Սուրիայի մեջ. Այդ հարցեր, ես ճիշտն ասած կուզենայի, որ այդ մարմինները, որ դուք ներկայացրեցիք սկզբից, գնահատեիք իրենց արդյունավետության առումով, ինչ ռեսուրսներ կան, ինչպես եք դուք կարողանում այդ օտար երկրում կազմակերպել այդպիսի մարմիններ, կա արդյոք Սփյուռքի հայերի կամ այլ ինչ-որ մարմինների կողմից օժանդակություն, այդ թվում նաև ֆինանսական օժանդակություն, եւ ընդհանրապես ինչպես եք տեսնում դրա զարգացումը? Շատ կարևոր հարց է, անշուշտ լավ գիտեք, որ դրամ ավակը այսօր ուղղված չէ ազգային խորհրդի աշխատանքների վրա, ես այստեղ գաղտնի բան չեմ ասել, դրամավակները, հիմնադրամները չեն աշխատել ուղղակի այսօր մեր ազգային խորհրդին, որպեսզի մարմինները ավելի զոր ձևով հիմքեր ունենան. Մենք աշխատենք մեր հնարավորությունների չափով, մեր հայրենակիցների հնարավորությունների չափով. Երկեսեք, օդար երկիր չէ մեզի համար. Գիտեք ինչ կա, Արևմտյան Հայաստանը Սուրիայի առաջ սահման չուներ, ուրեմն ասեմ ձեզի, որ Արևմտյան Հայաստանը մինչև Կիլիդյան գերտա, և եթե պատմությունը գիշեք, լավ գիտեք, որ մենք շատ ժողովուրդ ունեցանք Ռազալատին քաղաքներին մեջ, Գամբեշրի քաղաքը հայությունը ըստացեց, սարկեց այդ քաղաքը. Լավ գիտեք, որ մենք 200,000 զոհ ունեցանք դեր զորի մեջ, լավ գիտեք, որ այդ դարասկը ուղղակի դեր զորը մեր կերեզմանն է, և մենք չենք գեպեք, չենք ներգայացնել հուսիսային Սուրիա որպես օտար երկիր. Սա շատ կարևոր է մեզի համար, մեր Հայաստանի, բատլավան Հայաստանի մեկ մասն է, և մենք օգնություն չենք ստանա այսօր, ոյև է դերից, մենք ուժերով մենք գստյացենք և կկազմակերպենք այդ ամեն ինչը, անշուշտ աստեղ բավական դժվարություն կտեսնամ, որովհետև կտեսնամ, որ մեկ մաս մեր հայությունը լավ չի ասկնա ինչ-որ կգատարվի իմ Սուրիայի մեջ, և դրա համար այսօրվան մեր ասուրիսը իրեն կարևորություն է ունի։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Ողջույն, Արևմտյան։ Ես երկու լրացում քո խոսքերին ուզում եմ անել ու կշարունակենք հարցի պատասխանը։ Մեկը կապված էր ինքնապաշտպանության խնդիրների հետ, ձեր հարցի հետ, և նաև միջազգային արձագանքների դրան պատասխանը։ Ուրեմն, Ինչպես
Անշուշտ առաջին հերթին հարկավոր է ապավինել սեփական ուժերին եւ պատմական փորձը եւ այսօրվա դիրքորոշումը այդպիսին է եւ այդպիսին լինելու է, այդպիսին մնալու է, որ հայությունը առաջին հերթին ապավինելու է սեփական ուժերին, այդ թվում նաեւ Սիրիայում, այդ թվում նաեւ Սիրիայի ինքնապաշտպանությունը կազմակերպելու հայության ինքնապաշտպանությունը կազմակերպելու իմաստով, սակայն ապահովելու համար նաև միջազգային եւ ապահովելու համար միջազգային աջակցություն է այս հարցում։ Մենք փետրվարին հետաքրքիր առաջարկ արինք պարոն Արմենակի հետ եւ ազգային խորհրդում քննարկումներից հետո հայտարարեցինք այն մասին, որ Սիրիայի հայությունը եւ միջին արևելքի հայությունը ընդհանրապես այլևս նահանջելու տեղ չունի, բացի իր հայրենիքից։ Այսինքն խնդիրը բաժանեցինք ինքնապաշտպանությունից բացի, նաև հայության իրավունքների խնդիր դրեցինք։ Շատ կարևոր էր ըստ մեզ, և կարծում եմ, որ դրանից հետո մենք ունեցանք միջազգային արձագանքներ իր իմաստով, ես հիմա օրինակներ կբերեմ, ԱՄՆ Սենատը դրանից հետո առաջին անգամ առաջադարձավ միջին արևելքի հայ փախստականների ուժանդակություն հատկացնելու հայ փախստականների խնդիրներին, որը հետակայում նաև ձևակերպեց որպես Սիրիայի հայության իրավունքների պաշտպանության խնդիր։ ԱՄՆ Սենատի երկու պալատները, գիտեք, որ հատուկ օրինագիծ են մշակում, եւ այդ օրինագիծը շուտով կմտնի գործողության մեջ։ Սա առաջին խնդիր, եւ երկրորդ խնդիրը, երբ մենք խոսում ենք չեզոքության մասին, ինչ Արմենակը ասաց, որ չեզոքությունը բավական դժվար է պաշտպանել, բայց չեզոքության հետ կապված էլ երկու կարևոր խնդիր եմ ուզում նշել, որ արձանագրեք ձեզ մոտ։ Բացի նրանից, որ ինքը ռազմաքաղաքական դիրքորոշում է չեզոքության հայտարարությունը, եւ դրա նախադեպը կա Լիբանանում է եղել, Լիբանանի հայությունը հայտարարել է քաղաքացական պատերազմի ամենաբուրը թեժ շրջանում դրական չեզոքություն, ինքը ունի նաեւ իրական քաղաքական հիմքեր, եւ այդ իրավական քաղաքական հիմքերը մենք 2011 թվականին նույնպես ապահովել ենք։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը եւ Արևմտյան Հայաստանի կառավարությունը 2011 թվականի մարտի 29-ին որոշում է կայացրել Արևմտյան Հայաստանի հայերի եւ չեզոքության մշտական զինված դրական չեզոքության վերաբերյալ։ Չեզոքությունը հայտարարվել է 3 բաղկացուցիչների նկատմամբ, սա էլ շատ կարեւոր է՝ տարածքի նկատմամբ, կառավարության դիրքորոշման նկատմամբ, պետության եւ ժողովրդի, այսինքն Արևմտյան Հայաստանի հայերի, նրանք ովքեր ապրում են այսօր Արևմտյան Հայաստանում, նրանք ովքեր ապրում են Արևմտյան Հայաստանից դուրս, այդ թվում նաեւ միջին արևելքում։ Խնդիրը հետեւյալն է. Սիրիայում, երբ որոշում է կայացվում չեզոքություն պահպանելու, պետք է արվի նաեւ հաջորդ քայլը։ Պետք է հասկանա Սիրիայի հայությունը եւ համայն հայությունը, որ ինքը իրավական հիմքեր ունի, ինչի վրա կարող է հենվել, միջազգային իրավական հիմքեր, որի նկատմամբ արդեն որոշում կայացված է, եւ ինքը իսկապես էլ ունի այդ հնարավորությունները ինքնապաշտպանության շատ գրագետ իրավական քաղաքական հիմքերով կազմակերպման համար։ 12 կետանոց որոշումը, որից 5-րդ, 6-րդ եւ 7-րդ կետերը ես իշքան հիշում եմ, հենց վերաբերում էր միջին արևելքի հայությանը, նախապես հաշվի առնելով ապագա սպառնալիքները, որ սպառնալու էր մեզ։ Այդ չեզոքության որոշման մեջ մենք խոսեցինք նաեւ դրա մասին, որ միջին արևելքի հայությունը, իր պատկանած երկրներում գաղտավայրերի հայությունը, սեփական իրավունքները, կյանքը, ինչքը, գույքը, տարածքը, թաղը պաշտպանելու համար իրավունք ունի կազմակերպելու ինքնապաշտպանության ճոգատներ։ Այս բանը շնորհակալություն փոխանցենք էլի ձայնը ձեզ եւ Արմենակին։ Կան հարցեր։ Համեցեք ավելի բարձր ուղղակի։